Սիրելի հայրենակիցներ, մեր հերթական հաղորդումը նվիրում ենք մեր ուշ միջնադարի ճարտարապետներից մեկի գործունեությանը։ Այն ճարտարապետը, որ մի առանձին հաղորդումով որոշեցի ներկայացնել, անունն է Նավասարդ, ծնունդով Առինջ գյուղից։ Առինջ անունով գիտենք, որ բազմաթիվ գյուղեր ունենք պատմական Հայաստանի տարածքում, բայց խոսքս վերաբերում է ներկայիս մեզ ամենահայտնի երևանամերձ Առինջին, թվով 5 տարբեր վայրերում կառույցներ կան, որ շնորհիվ պահպանված արձանագրությունների իմացվում է, որ դրանք նույն ճարտարապետի ձեռքի գործն են, այսինքն Նավասարդի հեղինակությամբ են դրանք վերհառնվել։ Մենք չենք իմանում, թե բացի այդ 5 շենքերից, որ բոլորն էլ եկեղեցիներ են, ուրիշ թե այլ եկեղեցիների մասն է խոսքս, և թե ոչ միայն պաշտամունքային կառույցներ, գուցե ասենք տարբեր ուրիշ տեսակ շենքեր, հեղինակել է արդյոք Նավասարդ ճարտարապետը, թե ոչ, ուրեմն լուր չունենք։ Նրանք, որ այն շենքերը, որոնցից լուր ունենք, դրանք արդեն, ինչպես նշեցի, բոլորն էլ եկեղեցիներ են, և բոլոր այդ կառույցները վերաբերում են 1650-ականի կեսերից մինչև 1660-ականների սկզբները, այսինքն ընդամենը 7-8 տարվա գործունեության արդյունք են։ Եվ այսպես առաջին կառույցը, որ շնորհիվ արձանագրության իմանում ենք, որ ճարտարապետը եղել է Նավասարդը, Առնջեցի Նավասարդը, դա գտնվում է Բողնոփոր գավառում, Գուգարք նահանգի Բողնոփոր գավառում, ներկայիս Վրաստանի Հանրապետության Բոլնիսի շրջանն է, արմատներով Արցախից սերող մի հայտնի գյուղ կա այդ շրջանում, Բոլնիս Խաչեն։ Ահա այս Բոլնիս Խաչեն գյուղի գերեզմանատան եկեղեցին է։ Իհարկե, երբ որ եկեղեցին կառուցվել է, այն ժամանակ գյուղը բնիկ հայերով էր բնակեցված, որովհետև մոտարապես ավելի քան մեկ դար հետո միայն գյուղում հաստատվել են արցախահայ վերաբնակիչներ, ուրեմն այն ժամանակ դեռ բնիկ հայ բնակչություն էր, երբ որ Նավասարդ ճարտարապետը հրավիրվել է Բոլնիս Խաչեն և 1655 թվականին կառուցել է մի եկեղեցի կից կրկնահարկ զանգակատնով և եկեղեցու արևելյան ճակատին լուսամուտի մոտ, ուրեմն պատի մեջ ագուցված մի սրբատաշքարին էլ թողել մի հիշատակագրություն, որտեղ արձանագրությունը հետևյալն է. «Շինեցավ ձեռամբն Նավասարդա» և թվականը թվին ՌՃԴ, այսինքն 1655 թվական։ Իր անունը փորագրել է փակագիր տարբերակով, այսինքն մի քիչ ավելի, ասենք, դժվար է կարդալ, քան սովորական գրերը, անշուշտ հեշտությամբ վերծանվում է, բայց ամեն դեպքում սովորական գիր չէ, այլ ճարտարապետը իր անունը թողել է փակագրով։ Բոլնիս Խաչեն գյուղի գերեզմանատան եկեղեցուց հետո Նավասարդ ճարտարապետը իր անունը կարծես երկրորդ կառույցի վրա գտնում ենք Հաղպատի, մեր նշանավոր Հաղպատի վանական համալիրի սուրբ նշան եկեղեցու որմին, որը վերաբերում է, անշուշտ սուրբ նշանը շատ ավելի վաղ կառույց է, որը վերաբերում է սուրբ նշան եկեղեցու նորոգությանը։ Եվ հետարքիր նա է, որ Առնջեցի ճարտարապետը հրավիրվելով Հաղպատ նորոգելու համար Հաղպատի սուրբ նշան եկեղեցին, հովանավորվել է և առհասարակ վերանորոգման այդ ամբողջ աշխատանքը, ուրեմն, նախաձեռնել և հովանավորել է այդ ժամանակ, այսինքն 1650-ականներին, Տփխիսի քաղաքագլուխ, այն ժամանակներում Մելիք էին ասում, ուրեմն Տփխիսի Մելիք, ուրեմն Մելիք Բեհբութը ինքը Բեհբությանների տոհմից էր, հայտնի է, որ իրենով սկիզբ առած, իրարահաջորդ, հորից որդի փոխանցված 8 քաղաքագլուխներ են ունեցել, քաղաքագլուխ է ունեցել Տփխիսը,
Բեգության տոհմից։ Եվ սա ուրեմն այդ տոհմի կարծես նախապապն է, նրանից ավելի վաղ, Բեգութից ավելի վաղ չի հիշվում, որևէ մեկը այդ տոհմից։ Եվ ահա տպխիսի պաստորեն առաջին Բեգության տոհմից Մելիք Բեգութը ինքը նախաձեռնել է Հաղպատի Սուրբ Նշան Եկեղեցու վերականգնման աշխատանքները և աշխատանքները վստահել Նավասարդ ճարտարապետին։ Իդեպ Եկեղեցու որմին մինչև հիմա պահպավում է այդ մասին պատմող վկայող մի արձանագրություն, որի բովանդակությունը հետևյալն է. Ես, քաղաքացի Խոջա Բեհբութս, Սուրբ Նշանի հարավային կամարն վեր էր ընկել, շինել տվի, հիշատակ ինձ և ծնողած իմոց, և կողակցին իմ ամեն, շինեցավ թվին ռջը է, այսինք 1656, ի հարաշնորթության ավետիս արքեպիսկոպոսին, շինեցավ ձեռամբն, առնջեցի Նավասարդին ամեն։ Ահա այս տեսակ մի նորոգման մասին պատմող արձանագրություն էլ, ուրեմն մեզ է հասել Հաղպատի վանքից։ Նավասարդ ճարտարապետի գործնեության հաջորդ հանգրվանը դա տպխիսի այն օրերին Վրաստանի մայրաքաղաք, ինչպես և հիմա անշուշտ, բազմաթիվ հայկական եկեղեցներից մեկի Սուրբ Նշանի կամ Սուրբ Նիկողայոսի երկու անունով էլ հիշվում է, այս եկեղեցու հիմնավերակառուցման կապակցությամբ է ուրեմն Նավասարդը նորից հիշվում։ Հայտնի է, որ Սուրբ Նիկողայոս եկեղեցին ավելի վաղ էլ գոյություն է ունեցել, օրինակ 1624 թվականին մի ձեռագրի հիշատակարանում է հիշվում, նրանից հետո էլ ուրեմն 1650-ականներին դարձյալ մեկ այլ ձեռագրի հիշատակարանում, այսինքն Նավասարդի եկեղեցի կառուցելուց առաջ տեղում հայկական ավելի հին եկեղեցի եղել էր, բայց Նավասարդին պաստորեն վիճակված էր ըստ երևույթին քայքայված և գուցե և կործանված այդ եկեղեցին հիմնա վերակառուցել, որը որ Նավասարդ առնջեցի ճարտարապետը, իդեպ առնջեցի, թե որտեղացի է ինքը, սա երկրորդ դեպքն է, մեկը պաստորեն Հաղպատի արձանագրության մեջ էր նշված, ուրեմն երկրորդը նաև տպխիսի Սուրբ Նշան եկեղեցու նոր հիմնավերակառուցման արձանագրության մեջ դարձյալ հիշված է, թե ճարտարապետը որտեղացի էր, ուրեմն սա երկրորդ դեպքն է։ Եվ 1662 թվականին Հաղպատի Սուրբ Նշան նորոգելուց 6 տարի անց Նավասարդ ճարտարապետը պաստորեն տպխիսում հիմնավերակառուցում է Սուրբ Նշան եկեղեցին։ Մինչև վերջին տարիներս այդ մասին որևէ տեղեկություն գոյություն չուներ, ինչու, որովհետև դրա մասին պատմող վիմագիր արձանագրությունները գտնվելով եկեղեցու հարավային ավանդատան ներսում, որևէ հետազոտող առիթ չէր ունեցել տեսնել և արձանագրությունները գրի առնել։ Երբ որ մի քանի տարի առաջ եկեղեցին հրդեհվեց, հրդեհից հետո մի ամայի վիճակ էր, որտեղ միշտ դա գրադարանի պահոց էր Սուրբ Նշան եկեղեցին տպխիսի, և դրանից հետո մուտքը ազատ էր, և հենց այդ օրերին պատահաբար պաստորեն մրի և կեղտի աղբի մեջ հայտնաբերվեց Սուրբ Նշան եկեղեցու 1662 թվականին հիմնակառուցված լինելու մասին պատմող արձանագրությունները։ Այսօրվա Սուրբ Նշանը 1720-ականներին է կառուցվել, և պաստորեն նորից երևի արդեն քայքայված եկեղեցու տեղում, ուրեմն հերթական անգամ հին եկեղեցին քանդելուց հետո տեղում նորն են կառուցել, բայց 1720-ականներին, երբ որ այդ եկեղեցին նորից հիմնավերակառուցվել է և ցարտ կանգուն շենքի մասին է խոսքը արդեն, ավելի հին եկեղեցու շինարական արձանագրությունները պահել են ավանդատան մեջ, և պաստորեն դարեր այդ վիճակում անտես ուսումնասիրողներից մնացել են այդ արձանագիր քարերը, որտեղ ոչ ֆրանսիացի Մարի Բրոսեն 1840-ականներին այցելելով տպխիս, ոչ ասենք մեր դոկտոր պրոֆեսոր վրացագետ Պարույր Մուրադյանը, որ տպխիսի արձանագրությունին նվիրված հատուկ աշխատություն ունի, պաստորեն առիթ չեն ունեցել տեսնել այդ արձանագրությունները, որ իհայտ եկան, ինչպես արդեն նշեցի, եկեղեցու հրդեհումից և ամայացումից հետո։
Հավասիկ այս արձանագրությամբ նորից իմանում ենք, որ ահա առնջեցի նավասարդ ճարտարապետը, հասել է նաև տպխիս և իրեն է վստահվել տպխիսի մեծաշեն եկեղեցիներից մեկի հիմնավերակառուցումը 1662 թվականին։ Չորրորդ կառույցը, որ նորից եկեղեցի անշուշտ, որ ուղղակիորեն ըստ արձանագրության նորից առնչվում է նավասարդ ճարտարապետի գործունեությանը, մեզ է հասել բոլորովին կանգուն վիճակում մի իդեմս մի եռահարկ եկեղեցու։ Այս եկեղեցու հորինվածքի կապակցությամբ նախ ուզում եմ նշել, որ եռահարկ այս տեսակ եկեղեցներ կառուցվել են ընդհանրապես 14-րդ դարի սկզբներին և գոնե 4 հուշարձաններ այդ հորինվածքով 14-րդ դարից մեզ հայտնի են։ Նրանց ավելի վաղ և 14-րդ դարի կեսերից հետո մինչև նավասարդի կառուցած այս եկեղեցին, որ գտնվում է Ծոբոփոր գավառում, դարձյալ Գուգարք նահանգ, ներկայիս Վրաստանի Հանրապետության Մարնեուլի շրջանի նախկին մեծ շուլավ էր, իսկ 1925-ից Շահումյան կոչվող, ավանից հարավ արևմուտք Բնիձոր կոչվող գեղատեսիլ անտառների մեջ մի վանքի կենտրոնական եկեղեցին է, մեծ վանական համալիր է, և ահա այդ համալիրի կենտրոնում 17-րդ դարում ավելի ստույգ ըստ արձանագրության 1663 թվականին նավասարդ ճարտարապետը, ինչպես արձանագրության մեջ հիշատակում է, կառուցել է մի եկեղեցի, կրկնելով 14-րդ դարից մեզ հայտնի գոնե 3-4 հուշարձաններով մեզ հայտնի մի հորինվածք։ Այս եռահարկ եկեղեցին ընդհանրապես առաջին հարկը հիմնականում ուրեմն դամբարան էր, երկրորդ եկեղեցի և երրորդը զանգակատուն, այսինքն 3 գործառույթները կարծես ճարտարապետական այդ կառույցները մեկ շենքի մեջ համատեղված։ Նախորդ ուրեմն 14-րդ դարից մեզ հայտնի եկեղեցիները համահորինվածք, ուղղակի որպեսի օգնած լինեմ մտաբերել, Ամաղուի Բուրթելաշեն եկեղեցին է, շատ հայտնի, Մոմիկ ճարտարապետի ձեռքի գործ, Գոշավանքի վանական համալիրում կա նման մի հորինվածք ունեցող եկեղեցի, որ երրորդ հարկը քանդված է, զանգակատունը չի պահպանվել, այնուհետև Եղվարդի Սուրբ Աստվածածինը 1321 թվականից և վերջինը 1349 թվականից, 14-րդ դարի կես Կոտայքի մարզի Կապուտան գյուղում է, կոչում է Կապտավան կամ Կապուտանի Սուրբ Մինաս։ Ահա ուրեմն նավասարդի Բնիձորի վանքում կառուցած եռահարկ եկեղեցու հորինվածքը ունեին իրենց նախօրինակները, նախադեպերը, և բայց երկար ընդմիջումից հետո փաստորեն այդ հորինվածքի նոր կյանք պարգևեց ինքն նավասարդը, իդեմս Բնիձորի վանական համալիրի կենտրոնական եկեղեցու։ Այստեղ նավասարդը իր անունը երկու տեղում է թողել, մեկը հենց եկեղեցու բարավորի վրա և հետարքերի նաև, որ ինչպես Բոլնիս Խաչեն գյուղում, այստեղ ևս փակագրով, իդեպ նույն բարավորի վրա նաև հովանավորների անունները կան նորից փակագրով, ուրեմն 4 փակագրերից մեկը վերաբերում է ճարտարապետ նավասարդին, բայց նավասարդը Բնիձորի մեծ վանքի եկեղեցու վրա նաև հարավային ճակատում գտնվող արևային ժամացույցին կից թողել է իր անունը նավասարդ ծառա արձանագրությամբ, ընդ որում գլխի վայր փորագրված արձանագրություն է, սա էլ հետարքիր է, ուրեմն ընդհանրապես նավասարդը կարծես ընդհանրապես իրեն հոգեհարազատ է եղել դիմել դժվար ընթերնելի վիմագրության տարբերակներին, մի դեպքում փակագիր, մեկ այլ դեպքում տառերը գլխի վայր, և ուրեմն սրանով փաստորեն մենք արդեն իմացանք, որ 4-րդ եկեղեցին նույնպես ճարտարապետ նավասարդի հեղինակությամբ է կառուցվել։ Ես ուզում եմ նշել, որ
բոլոր այս 4 հուշարձանները ստույգ թվագրություններ ունեն եւ դրա համար ես ժամանակագրորեն այդ հերթականությամբ ուրեմն հնից նոր ներկայացրեցի բոլոր այդ 4 եկեղեցիները՝ Բոլնիս Խաչենում, Հախպատում, Թիֆլիսում եւ Շուլավերի մոտ Բնիզորի վանքում։ Բայց կա մի եւս մի եկեղեցի հենց իր ծննդավայր, իր հայրենի գյուղում գտնվող, որտեղ նույնպես Նավասարդ ճարտարապետը փակագրով իր անունն է թողել եւ արձանագրությունը թողել է եկեղեցու խորանում վեմ քարի պատվանդանին եւ միանշանակ, այսինքն նման տեղում արձանագրելու իր անունը թողնելու իրավունք մարդ կունենար երևի հենց ճարտարապետը։ Այսինքն ամեն մեկին չէր թույլատրվի նման վայրում իր անունը արձանագրել։ Բայց ի տարբերություն նախորդների այս եկեղեցին կառուցման թվական չունի։ Եվ մենք իմանում ենք, որ հեղինակը, ճարտարապետը Նավասարդն է, բայց ցավոք ստույգ թվականը չենք իմանում, թե որ թվականին է եկեղեցին կառուցել, որովհետև ճիշտ է, ես վերջում հիշատակեցի Արինջի Նավասարդի ձեռքով կառուցված եկեղեցին, բայց թվականը մեզ անհայտ է եւ ով գիտի, գուցե եթե ժամանակագրորեն, ասենք, իր տեղը դնեինք, գուցե ավելի վաղ պիտի հիշատակած լինեի, գուցե հենց առաջինը իր գյուղինն է կառուցել, հետո նոր գյուղից դուրս տարբեր վայրերում, դե սա մնում է մութ այս հարցը եւ դժվարանում ենք ուրեմն ավելի մանրամասություններ փոխանցել, ինչևէ ես այս 5 կառույցները, որ հայտնի են Նավասարդ ճարտարապետի, ասեմ, որ արձանագրություններում կամ հիշվում է Քարահատ, Նավասարդ Քարահատ անվամբ, ինչպես օրինակ Տփխիսի եկեղեցու պարագային, այնտեղ հիշում է Քարահատ Նավասարդ։ Եվ բայց մնացած դեպքերում ինստինկտյան արդեն, երբ որ ասում է ձեռամբ, շինեցավ ձեռամբ Նավասարդի, ինքնին հասկանալի է, որ խոսքը ճարտարապետի մասին է։ Ահա մեր 17-րդ դարի բավական գործունյա եւ շնորհաշատ եւ տարբեր աշխարհագրականորեն տարբեր վայրերում գործնեություն ծավալած, ըստ երևույթին շատ համբավավոր մեկներ Նավասարդ ճարտարապետը եւ հրավիրվում էր հերու մոտիկ տարբեր վայրեր եւ կառուցում էր այն օրերի համար աշխի ընկնող, բավականաչափ աշխի ընկնող եկեղեցիներ։ Սրանով ամփոփում ենք մեր հերթական հաղորդումը նվիրված ուշ միջնադարի մեր անվանի եւ ստեղծագործ ճարտարապետներից մեկին, Նավասարդ Քարահատին կամ Նավասարդ ճարտարապետին։ Ստեսություն, մինչ նոր հանդիպում։